Օր հարցազրույցի հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Արամ Այս Աղաբեկյանը։ Բարև ձեզ, պարոն Աղաբեկյան։ Շնորհակալություն զրույցի իրավիճան ընդունելու համար։ Ուկրաինական ճգնաժամի ֆոնին այսօր ականատեսենք նաև աննախադեպ ծավալի տեղեկատվական պայքարի ոմանք, նույնիսկ դա որակում են որպես, այսպես ասած, համացանցում առաջին համաշխարհային պատերազմը։ Իրավիճակը ինչպես է գնահատում այդ ոլորտում։ Եթե ձեր հարցի վերջի մասում նշում եք, որ համաշխարհային առաջին պատերազմ տեղեկատվական, միգուցե կարելի է այդպես որակել, որովհետև փաստացի սա ռուս-ուկրաինական կոնֆլիկտ չէ իրեյությամբ, ինքը ավելի շատ արևմուտքի և Ռուսաստանի միջև կոնֆլիկտի շրջանակներում է, դրա համար հետաքրքրված կողմերի քանակն ավելի մեծ է, կարելի է ասել ամբողջ աշխարհն է, դրա համար այդպես էլ կարելի է որակել որպես… Ну, եթե այդպես ասենք, նույնիսկ չենք կարող ասել արևմուտքի և Ռուսաստանի, կա նաև չինական գործոնը, Չինաստանը ունի խնդիրներ արևմուտքի հետ և… Ըստ էության, իր նաև տեղեկատվական ոլորտում իր չեզոք դիրքորոշումը հենց պայմանավորված է այդ հակամարտությամբ նաև։ Չեմ կարող ասել, որ չեզոք դիրքորոշում է, որովհետև վերջերս Չինաստանում ինտերնետային հարթության մեջ ֆլեշմոբ է սկսել, որտեղ որ կոչ են անում գնել ռուբլի, դրանով որպեսզի կայուն պահեն ռուբլու կուրսը, այսինքն իրենք էլ որոշակի քաղաքական ակտիվությունը մի կողմ թողած այլ դաշտերում փորձում են իրենց շահերը որոշակյորեն սպասարկել։ Նույնիսկ Իրանի Իսլամական Հանրապետությունն է իր եղած ռեսուրսների շրջանակներում փորձում մասնակցել այս պրոցեսներին, այո, տեղեկատվական դաշտում հսկայական պայքար է տեղի ունենում, այդ թվում ոչ միայն ավանդական լրատվամիջոցներով, այլ բոլոր սոցիալական կայքերը, բոլոր հավելվածները հիմա աշխատում են, մի մասը աշխատում է մյուսին արգելափակելու գործի վրա, մյուս մասը fake ինֆորմացիաներ տարածելու, երևի դուք հանդիպել եք երկու կողմն էլ օգտագործելով ժամանակակից տեխնոլոգիաները, ձայնի կրկնօրինակման տեխնոլոգիաները, տարբեր տեսակի ինֆորմացիաներ են թողում իբր Շայգուի և Պուտինի միջև հեռախոսակապի, Զելենսկու և հատուկ ծառայությունների ներկայացուցիչների, այսինքն այդպիսի մի ոլորտ չկա, որ ընդգրկված չլինի, այդպիսի մի գործիք չկա տեղեկատվական պատերազմի համար գիրառելի, որ չլինի, որ չի օգտագործվում, ավելին թուրքական և ադրբեջանական հսկայական քանակությամբ նոր ալիքներ են բացվել, հատկապես Telegram-յան հարթակներում, որտեղ որ հստակ ատելության քարոզ է իրականացվում, այդ թվում նաև այնպիսի կոնտենտ է տեղադրվում, որևէ այլ հարթակում չես կարող տեղադրել, այսպես ասած իր մեջ որոշակի ռազմական գործողությունների հետևանքներ պարունակող, հիմա չեմ ուզում լրիվության փակագծեր բացել, բայց այնպիսի ամեն դեպքում խնդրելու եմ այդ թեմայով մի փոքր ավելի մանրամասն խոսենք։ Տեսեք, կան երկրների պաշտոնական դիրքորոշումներ, ենթադրենք Չինաստանը նշել է, որ սա իր կռիվը չէ, օրինակ Թուրքիան նշել է, որ պաշտպանում է Ուկրաինային կամ դեմ է Ուկրաինայի դեմ ռազմական գործողություններին և այսպես շարունակ։ Արդյոք բոլոր դեպքերում է, որ պաշտոնական դիրքորոշումը և տեղեկատվական հարթակում ունեցած այդ իրավիճակը համընկնում է։ Ավելի մանրամասն կարող ենք խոսել հենց թուրք-ադրբեջանական հատվածի մասին, որը մեզ ավելի հետաքրքիր է այս դեպքում։ Դուք շատ ճիշտ նկատեցիք և հատկապես հենց թուրք-ադրբեջանական տեղեկատվական դաշտը շատ լավ նկարագրում է պաշտոնական տեսակետի և պետության կողմից ֆինանսավորվող և պետության կողմից վերահսկվող լրատվամիջոցների դիրքորոշումների տարբերությունը։ Փաստացի ադրբեջանական կողմը հստակ իր ձևակերպումների մեջ հստակ ցույց է տալիս, որ ոչ այս կողմին է պաշտպանում, ոչ էլ մյուս կողմին է պաշտպանում, բայց տեղեկատվական դաշտում բոլոր հնարավոր և անհնար ռեսուրսներով պաշտպանում է ուկրաինական կողմին, ավելին, ինչպես ասացի, ստեղծվում են նոր ալիքներ, այսպես կոչված ժամանակավոր կամ սունկ ալիքներ, հսկայական քանակությամբ սունկ ալիքներ, որոնք որ տարածում են այնպիսի տեղեկատվություն, որը որ իհարկե առավել պաշտոնականին մոտ գտնվող աղբյուրներով իհարկե նրանք չեն կարող տարածել, որովհետև դրա համար պատասխանատվություն պիտի կրեն։ Հետաքրքիր երեք բավական հետաքրքիր իրադարձություն տեղի ունեցավ, հիմա անունը չեմ տալու, բայց բավականին հայտնի
որպեսզի գովազդ առաջ չլինեն, բավականին հայտնի ադրբեջանական ալիքներից մեկը մի 7 րոպեանոց, 5-ից 7 րոպեանոց հաղորդում պատրաստեց, որտեղ որ Արցախում տեղակայված խաղապահ առաքելության ղեկավար Վոլկովի մասին էր եւ զրպարտիչ հաղորդում էր եւ պահանջեր, որպեսզի փոխեն խաղապահ առաքելության ղեկավարին, սա այն նույն ալիքն է, որը որ խրամորթի դեպքերի ժամանակ այն կողմից ուղիղ հեռարձակման ցույց էր տալիս, թե ինչպես են ադրբեջանցիների կոչանում, որպեսզի հայերը լքեն իրենց տները, այսինքն եթե իրենք թույլտվություն ունեն հասնելու միջև մարտական դիրք եւ այնտեղից նկարելու դա, ուրեմն հստակ համագործակցության մեջ են գտնվում պետական ինստիտուտների հետ եւ առավել եւս պաշտպանության իրենց բանակի համապատասխան ներկայացուցիչների հետ։ Դրանից հետո իրենց էլի հիմնական ալիքները սկսեցին արդեն տարածել այդ հղում անելով այդ ալիքին, տարածել իրենց այդ տեղեկատվությունը։ Համոզված եմ, որ ադրբեջանական տեղեկատվական մեքենան այս քանի օրերին ավելի մեծ կատաղի եւ ավելի հստակ եւ ավելի պարզ է ով է հակառուսականություն ցուցաբերելու, կապրենք կտեսնենք։ Հստակ կոնկրետ թուրքական եւ ադրբեջանական պաշտոնական տեսակետը եւ տեղեկատվական գործիքների իրականացրած քաղաքականությունը լրիվությամբ տարբերվում են։ Եվ գտնում եք, որ այդ պաշտոնական տեսակետն ու տեղեկատվական դաշտը կառավարվում են տարբեր տեղերից։ Իհարկե ոչ։ Կառավարվում են նույն մարդկանց կողմից, հիմնականում կառավարվում են, որովհետեւ ասել, որ լրիվությամբ կառավարվում են, ճիշտ չի լինի, նախ որովհետեւ տեխնիկապես դա հնարավոր չէ լրիվությամբ կառավարել, բայց հիմնականում կառավարվում են, ասել, որ ռուսական կողմը տեղյակ չէ, թե ինչ են կատարվում, իհարկե միամտություն կլինի, իրենք էլ շատ լավ հասկանում են, թե ինչպիսի դիրքորոշում ունի Թուրքիան եւ Ադրբեջանը, բայց այս պահին իրենք երկրորդ ճակատ ունենալու կամ ռազմական գործողությունների նոր փուլ մտնելու ոչ ցանկություն ունեն եւ ոչ էլ իրատեսական է։ Իդեպ այս ամենի ֆոնին, եթե չեմ սխալվում, Խարկովում ադրբեջանական հյուպատոսության շենքի գնդակոծումը պատահական է համարում։ Կարծում եմ ադրբեջանցիները դա պատահական չեն համարում։ Ամենայն դեպս արձագանքներն էլ հենց այդպիսին էին։ Խոսենք հայկական կողմի դիրքորոշման մասին։ Այս դեպքում Երևանն ու Ստեփանակերտը պետք է նույն դիրքորոշումն ունենան, թե կարող են լինել տարբեր։ Սա այն դեպքն է, որ կարող են ունենալ տարբեր դիրքորոշումներ, զուտ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանը չի կարող իրեն թույլ տալ շռայլություն որևէ կողմին հստակ աջակցության, նախ որովհետև կարող է նույնպես հայտնվել համապատասխան սանկցիաների տակ, որովհետև արտաքին քաղաքական տեսանկյունից ունի որոշակի շահեր եւ այդ շահերի պաշտպանության համար պետք է մանյովրող քաղաքականություն վարել, բացի դրանից Ուկրաինայում ապրում են տարբեր հաշվարկներով 120-ից մինչև 150 000 հայ եւ վտանգի տակ դնել այդ մարդկանց ճակատագրերը նույնպես տրամաբանական չէ որևէ կերպ միակողմանի դիրքորոշում հայտնելու տեսանկյունից։ Բայց Արցախի հարցում ինձ թվում է իրավիճակը մի քիչ այլ է, ելնելով այն հանգամանքից, որ դեռևս մենք միջազգային ճանաչում չունենք եւ օրինակ Ռուսաստանի կողմից Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունների անկախությունների ճանաչումը մեր համար իրավական տեսանկյունից կարող է համարվել որպես նախադեպ։ Ես մի անգամ հարցազրույցում ասել եմ, հիմա էլ եմ ուզում ասել, զուտ իրավական տեսանկյունից Արցախը ավելի բարձր կարգավիճակում է գտնվում, քան թե Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունները, որովհետեւ այնտեղ էթնիկ կրոնական խնդիր, որպես այդպեսին չկա, այստեղ հստակ ընդգծված էթնիկ կրոնական խնդիր կա եւ ազգերի ինքնորոշման իրավունքի բաղադրիչը այստեղ ավելի ընդգծուն եւ արտահայտված է։ Եվ բացի դրանից էլ Երակողմ համաձայնագրի համաձայն խաղապահ ռուսական խաղապահ առաքելությունը գտնվում է այստեղ եւ մեր պաշտպանության բանակի հետ համատեղ մեր անվտանգության երաշխիքներից մեկն է հանդիսանում եւ մեր դիրքորոշումը իհարկե տարբերվեց նաեւ գործնականում նախագահի եւ խորհրդարանի երկու խմբակցությունների մակարդակով եղան համապատասխան հայտարարություններ, շնորհավորանքներ ու այս
գործընթացների ընդհանուր կոնտեքստի մեջ կարծում եմ, որ կարելի է նաև խոսել այն մասին, որ երեք Արցախը 14 տոննա հումանիտար օգնություն ուղարկեց Ուկրաինա։ Իդեպ նաև դրա մասին չափը կարծես թե այնքան էլ մեծ չի, բայց դրա շուրջ աղմուկը բավական մեծ էր։ Ըստ էության սա նաև քաղաքական մեսիջ էր, որը հենց քաղաքական առումով էլ ընկալվեց։ Մի մասի կողմից քաղաքական առումով ընկալվեց, ցավոք սրտի մի մասի կողմից քաղաքական առումով չընկալվեց։ Խոշոր հաշվով, ինչպես Facebook-յան օգտատերերից մեկն է գրել, 14 տոննա հումանիտար օգնությունը կես կամազ, այսպես է բնութագրել, որպեսզի ավելի առարկայական պատկերացնեն, բայց նրա քաղաքական արդյունքը եղել է այն, որ Ռուսաստանը պաշտպանության նախարարության մակարդակով Արցախի և ՄԱԿ-ի կողմից ճանաչված պետությունների միջև հավասարության նշան է դրել։ Սրան իհարկե անմիջապես արձագանքել է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը և պահանջել է, որպեսզի այլևս նման հավասարության նշաններ չդրվեն։ Դուք իրավացիք, որ այն ունի քաղաքական մեսիջ։ Ցավոք սրտի, այսպիսի 2-3 թեզի մասին եմ ուզում խոսել տարածված, որ Ուկրաինան մեր վրա ֆոսֆոր, մենք նրանց օգնություն ուղարկեցինք, որ իհարկե լրիվությամբ սին է, եթե կարելի է այդպես ասել, որովհետև այս օգնությունը ուկրաինական պետությանը չէր ուղղված, այլ սովորական ժողովրդին, որոնք որ բավական ծանր վիճակում են հիմա գտնվում, եւ անկախ պատերազմի ելքից այդ մարդիկ շարունակելու են ապրել Ուկրաինայում ամեն դեպքում, ինչպես նաեւ մեր հայրենակիցները, որոնց թեվը դուք նշեցիք 120-ից 150 000։ Հույս ունենանք, որ մեր քաղաքացիները, իհարկե ոչ ամբողջությամբ, այլ մեր քաղաքացիների այն հատվածը, որը մի անգամից ինչ որ մի երևույթի վերաբերյալ կարծիք է կազմում, մի քիչ ավելի խոր ուսումնասիրի, փորձի հասկանալ ինչու համար է սա իրականացվել և ինչպիսի հետևանքներ կարող է ունենալ մեր երկրի հետակա ճակատագրի վրա։ Հետևանքները որոշ դեպքերում պատկերում են նաև այլ կերպ, ասենք սահմանին իրավիճակի որոշակի լարումներով, որոշակի միջադեպերի ակտիվությամբ վերջին օրերին նման դեպքեր ունեցանք։ Արդյոք սա, այսպես ասենք, Բաքվից նեղասկոտության այդ նշանն է, որ այ տեսեք դուք այդպես եք անում, մենք էլ կարող ենք այդպես անել։ Էլի որպես ապագայի կանխատեսում եւ որ կարող եմ ասել, որ այդ դեպքերը ամենայն հավանականությամբ ավելի են շատանալու։ Սա երևի հիշում եք, որ ռազմական գործողություն ուկրաինական սցենարը սկսելուց առաջ անմիջապես է կնքվել Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև դաշնակցային հարաբերությունների փաստաթուղթը, որը փաստացի Հարավային Կովկասում նոր ճակատ չբացելու ապահովագրումներ, եթե այսպես ասենք։ Իհարկե ադրբեջանական կողմը չի կարող ուղիղ ռազմական գործողություններ սկսել եւ ինքը պատկերացնում է, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ իր երկրի համար։ Բայց առանձին ես չի կարողը մեր դեպքում մի փոքր այլ է, ոչ ոք չերել պատկերացնում, որ ընդհանրենք Կիևը կարող է համակոծվել։ Դե պայմանական ենք ասում, չի կարող, չի կարող, այս պահին չի կարող, եթե ռուսական կողմը անհաջողություն ունենա, օրինակ ուկրաինական ուղղության մեջ, եւ թուրքերն ու ադրբեջանցիները որոշակի երաշխիքներ ստանան եւ իրենց հարցերը հարավային Կովկասում լուծելու հնարավորություն ունենան, իհարկե լավ էլ կարող է, մենք խոսում ենք պայմանական կոնկրետ այս պահի վերաբերյալ, բայց այն, որ սադրանքներ եղել են եւ սադրանքներ լինելու են, որը ունի նաև քաղաքական մեսիջներ, այսինքն Ռուսաստանի դեմ քաղաքական մեսիջներ, կարծում եմ նաև այդ շրջանակներում է Վոլկովի դեմ սկսված տեղեկատվական արշավը, կարծում եմ այդ շրջանակներում է Խարկովում ադրբեջանական հյուպատոսության վրա այսպես ռմբակ, այս բոլորը նույն քաղաքական կոնգլոմերատի մեջ են, այս նույն շրջանակներում է Արցախի անուն հավասարության նշանով ՄԱԿ-ի կողմից ճանաչված պետությունների ընտալը, այս բոլորը նույն քաղաքական խաղի եւ նրա տեղեկատվական արտապատկերման ընդհանուր համատեքստի մեջ պետք է դիտարկել։ Այս իրավիճակում ո՞րն եք համարում մեր գլխավոր մարտահրավերները, ու նաեւ համացանցում, նաեւ տեղեկատվական պայքարում։ Մի աքսիոմա կա, մի հստակ ճշմարտություն կա, որը որ
գործում է բոլոր դեպքերում եւ հենց այս փուլում պետք է աշխատենք այդ աքսիոման եւ այդ ճշմարտությունը մարդկանց ուղեղների մեջ նստեցնելու, ինքը շատ պարզ ճշմարտություն է։ Եթեք մի արա այն, ինչ անում է ադրբեջանական մեդիահարթակները, ինչ ուզում է ադրբեջանական կողմը։ Որպես առաջին փուլի հիմնական գործիք, պետք է որ մեր քաղաքացիների ուղեղներում նստեցնենք հենց դա, որ եթե դու ինչ-որ մի բան ես անում, մի բան ես, մի նյութ ես տարածում ինտերնետում կամ մի ուղղությամբ քարոշություն ես իրականում, չգիտակցելով, չցանկանալով վնասել քո երկրին, բայց ինչ-որ մի ինֆորմացիա ես տարածում, որը նույն ուղղության վրա նստած է հենց ադրբեջանական կողմը, ուրեմն դու սխալ ճանապարհի վրա ես, առնվազն դրա հակառակը պետք է անես։ Շնորհակալություն, պարոն Աղաբեկյան, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ օր հարցազրույցի հյուրն էր ազգային ժողովի պատգամավոր Արամայես Աղաբեկյանը։ Այսքանն ենք նախատեսել։ Մի շնորհ հանդիպում։